Մեծանուն հայազգի աստղաֆիզիկոս Վիկտոր Համբարձումյանի հիշատակը հավերժ է նրա ունեցած ավանդը ֆիզիկայի ասպարեզում անգնահատելի, իսկ թողած գիտական ժառանգությունը դադարել է միայն հայկական գիտության նվաճումը լինելուց և պատկանում է ողջ մարդկությանը։ Նման մեծության գիտնականի 100-ամյա հոբելյանը մեծ իրադարձություն է բոլոր գիտնականների համար։ Այս կապակցությամբ Երևանում բացվեց Վիկտոր Համբարձումյանի հուշարձանը։ Հուշարձանի բացմանը ներկա էր Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, պաշտոնատար անձինք, գիտնականներ։ Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահ Ռադիկ Մարտիրոսյանի խոսքերով Վիկտոր Համբարձումյանը կատարեց իսկական հեղաշրջում աստղաֆիզիկայի ասպարեզում, նրա ունեցած ավանդը անգնահատելի է։ Հզոր տաղանդավոր գիտնական է եղել, որը գիտական արդյունքները ոչ միայն աստղաֆիզիկայի ասպարեզում են ստացվել, այլ նաև մաթեմատիկայի, ֆիզիկայի տարբեր բնագավառներում։ Նրա աշխատանքները դեռևս երիտասարդ տարիների կատարած, մինչև այսօր էլ դասական են և տարբեր գիտնականների կողմից օգտագործում են։ Դրա շնորհիվ է, որ մեր երկիրը աշխարհում հայտնի է որպես առաջավոր գիտության երկիր։ Հուշարձանի տեղը նույնպես ընտրված է ոչ պատահականորեն, այս փոքրիկ աստղադիտարանում 1943 թվականին իր մեծ ճանապարհը գիտության ասպարեզում սկսեց Վիկտոր Համբարձումյանը։ Տասնյակ տարիներ անց այստեղ կանգնած է նրա արձանը։ Արձանի հեղինակ Տարիել Հակոբյանի համար արձանի կերտումը մեծ պատիվ էր։ Ինձ համար մեծ երազանք է եղել քանդակելու աշխարհահռչակ գիտնականին, որը մեր ժողովրդի այցեքարտն է աշխարհի։ Ինքը իր գործով անմակը մնա, բայց այս հուշարձանով, նույնպես այս հրաշալի եղանակով, այս հրաշալի օրը թող լինի իր անմահության նաև առաջին օրը։ Այսօր Հայաստանում մեծանում է ապագա աստղաֆիզիկոսների սերունդը, որն անպայման կշարունակի իր հայրենակցի գործը։ Երիտասարդ աստղաֆիզիկոսները, ոգևորված Վիկտոր Համբարձումյանի օրինակով, խոստանում են դառնալ լավ գիտնականներ և կատարել նոր ձեռքբերումներ ֆիզիկայի ասպարեզում։ Մեծ ընդգիտնականը դարձավ հայոց աստղագիտական դպրոցի հիմնադիրը, մեզ ժառանգություն թողնելով գանիմաց հետնորդներ, ովքեր մեծագույն նվիրումով փորձում են մեզ հաղորդել այն գիտելիքները, որոնք կարող են ապագա աստղաֆիզիկոսներիս համար դառնալ գիտական նոր ֆունդամենտալ բացահայտումների սկիզբ, և ինչու՞ չէ, նաև մեզանից շատերի համար որպես խոշոր գիտնականի ձևավորման կարևոր նախադրյալ։ Վիկտոր Համբարձումյանը աստղաֆիզիկայի պատմության մեջ հանդիսացավ այն անձը, ով լուծումներ տվեց շատ խնդիրների։ Նա քայլ կատարեց առաջ նախորդ դարում թողնելով անլուծելի թվացող խնդիրներ և 21-րդ դարբերելով նոր գաղափարներ։ Արսեն Թումանյան, Արտակ Ղևոնդյան, ԱԼՄ։